Տնալորում արձանհրստանք Էթիան եթերում բացվեց բացենյակը եւ բոլորի տասմենք բարի ու ջերմ առավոտ, թող այս առավոտվա հետ միասին բացվեն բոլոր լավ ու դրական սպասելիքներ ու լավ ինքնասկացողություն հաղորդեն ձեզ բոլորիդ, մենք ողջում ենք բոլոր նրանց, ովքեր ընտրել են բացենյակն ու Ֆորտունա Մազային այսօր սիրով ձեզ համար կաշխատեն Թաթուլը եւ չգիտեմ ով։ Հանահիտ ինձ թվում է։ Քեզ տենց հետ, այդպես է թվում։ Այո, հուսանք մինչև այսօրվա հաղորդման ավարտը դու կլինես տաղավարում և չես լքի կամ ինչ-որ պարտադրված այսպես պայմանավորվածության արդյունքում չես լքի մեր տաղավարը։ Չեմ գնա Մարս։ Չես գնա Մարս, բայց ինձ թվում է, եթե լիներ հրավեր Մարս, դու կգնայիր և չէիր ընտրի բացենյակ, այլ կգնայիր Մարս։ Այնտեղից կընտրեի բացենյակ։ Այո, և այնտեղից այսպես սկաֆանդրներով, այսպես, այո, այնտեղից հավաքում ենք և ասում ենք բարելույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ։ Այսօր հիմնականում մեր այսօր հաղորդման այսպես տեմպը, ռիթմը և ոճը լինելու ավելի շատ դեպի գրականություն, այսօր խոսալու ենք գրականության մասին, գրականության հետ կապված նշանավոր մարդկանցից մեկի մասին, ում անունն է Վիկտոր Հյուգոն։ Իհարկե, ով չգիտի, ֆրանսիացի նշանավոր գրողին, դրամատուրգին, մենք փորձել ենք ամփոփել նրա և կյանքը և ստեղծագործություններից ամենագլխավորներից մի քանիս առանձնացրել ենք, խոսենք այդ պատմությունների, այդ նրա գրչի այս կամ այն աշխատանքի մասին ավելի հանգամանալից և թե նրանք ինչ ժառանգություն է թողել դրամատուրգը և գրականության և թատրոնի և տարբեր այլ ճյուղերում։ Եվ խնդրեմ, կարող ես առաջին հատված ներկայացնել հենց վերջինիս մասին։ Այո, մի փոքր այսպես կենսագրական հատված, թե ինչպես եղավ, երբ ծնվեց, և ֆրանսացի նշանավոր գրող Վիկտոր Հյուգոն, հարգելի բարեկամներ, ծնվել է 1802 թվականին, փետրվարի 26-ին Բեզանստում։ Ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այո, դու միշտ ճիշտ ես ասում, Թաթուլ ջան։ Ստացել է դասական կրթություն և 1822 թվականին հրապարակել է բանաստեղծությունների առաջին ժողովածուն։ 1930 թվականներին գրականության մեջ նա ընտրեց ռոմանտիզմի ուղղությունը և Հյուգոյի ողջ աշխարհում այսպես ճանաչում են առաջին հերթին, գիտենք նրա նշանավոր երկու գործերից երկուսը, որոնք հիմնականում նրան բերեցին ճանաչում և հաճակ, դա առաջինը Փարիզի Աստվածամոր տաճարն էր, երկրորդը Թշվառն էր Վեպերով։ Հյուգոյի ստեղծագործություններում ավելի շատ նաև կային կենսագրական այսպես միտումներ և կային կերպարներ, որոնք հենց իրական կյանքից էին, որովհետև նրա հայրը նաև, ինչպես գիտենք, ֆրանսիական բանակում գեներալ էր և գնդապետ էր կներեք, և նա հիմնականում պատմում էր փոքր Հյուգոյին այսպիսի պատմություններ, որոնք հենց կապված էին իրական կյանքի հետ, պատմում էր պատերազմի իրական դրվագներ, իրական հերոսներով, իսկ Հյուգոն, կարելի ասել, այդ ազդեցություն ունենալով, այդ ամեն ինչը բերեց, հասցրեց դեպի գրականություն, դեպի այսպես վեպեր, վիպակներ, և դրանց միջոցով փորձեց արտացոլել այն ամեն ինչը, ինչը կատարվում էր հիմնականում այդ ժամանակաշրջանում Ֆրանսիայում հատկապես։ Հյուգոյի կենսագրության մեջ զգալի դեր ունեցել մայրը, մոր հետ բավականին բարդ հարաբերությունների մեջ էր Վիպասանը և իր կյանքի ամեն փուլում կարծես են ավիճում էր ու փորձում պայքարի մեջ մտնել մոր հետ անգամ նրա մահից հետո։ Շարժառիթներից մեկը հետևյալն էր. Հյուգոն երկար տարիներ սիրում էր մի աղջկա, ում գոյության ու առհասարակ որդու կյանքում այդպես էլ չէր ընդունում և չէր հանդուրժում վերջինիս մայրը, և Հյուգոն համարձակվեց ամուսնանալ իր առաջին սիրո Ադելի հետ միայն այն ժամանակ, երբ մահացավ մայրը, այսինքն մոր մահից անմիջապես հետո նա ամուսնացավ Ադելի իր առաջին սիրո հետ։ Հյուգոյի կյանքում դժբախտությունները սկսվեց հենց կարծես թե ժամանակաշրջանից, տարիներ անց նրանք ունեցան աղջիկ և աղջկան կնքեցին Լեոպալդա։ Լեոպալդան ամուսնացավ և մահացավ 19 տարեկան հասակում, սա Վիպասանի կյանքի ամենամեծ ողբերգությունն էր և կարծես թե անընդհատ նրա հետ էր, ինչը նաև նրա հետագա վատ առողջության մասին էր խոսում, դժբախտությունների և կարծես թե երկրային կյանքի հետ անընդհատ վիճելու առիթ էր տալիս, ու երբեք էլ նա չէր կարողանում հանդուրժել այն պատմությունը, որը կարծես թե անեծքով էր նա ներկայացնում դեպի իր մայրը, դեպի այն սերը, որը որ նա տածում էր։ Վերջինիս մահացավ 15 տարեկանում, աղջիկա մասին է խոսքը գնում, և տխրությունն ու կճվածությունն ամբողջ կյանքի հիմքը դարձավ Վիպասանի, և դա էր պատճառը նաև, որ ցանկացած ստեղծագործության մեջ ողբերգություններից հատվածներ կամ ողբերգական դրամաներ նա անընդհատ օգտագործում էր։ Ջուլետա Դրուեն հանդիսանում էր նրա վերջին սերը և նա հանդիպեց կյանքի վերջին ժամանակաշրջանում։ Ջուլետայի սերն այնքան մեծ էր, որ տեղափոխվելով Հյուգոյի բնակարան, նա նույնիսկ հոգ է տանում Հյուգոյի մահամերձ կնոջ, այսինքն Ադելի մասին է խոսքը գնում, Լեոպալդայի մոր մասին։
Եվ մահամերս կնոջը հոգատարությամբ խնամքով նապահում է հանուն այն սիրո, որը ուներ Հյուգոյի նկատմամբ։ Ջուլետան ապրել է Հյուգոյի կողքին մինչև նրա կյանքին վերջի օրը։ Վիկտոր Հյուգոն մահացել է 1885 թվականի մայիսի 22-ին Փարիզում։ Ահա այսպիսի դժբախտ, նա իրեն համարում էր դժբախտ մարդ, որովհետև ունենալով սեր, առաջին փորձում էր անընդհատ սեփական նոր հետ վեճի բռնվել, երբեք նրան չհանդուրժելով և չներելով, հետո նաև անընդհատ օգտագործում էր, որ ինքը գուցե տաղանդավոր է, բայց տաղանդավոր ողբերգակ է։ Այո, նաև ինձ թվում է նաև պետք է նշել այն փաստը, որ բացի այդ 19-ամյա աղջիկը, որ նա կորցրեց, դա իր կյանքի համար նա համարում էր ամենադժբախտ երևույթներից մեկը, բայց նա նաև կորցրել էր իր առաջնակին, ընդամենը 3 ամիս առաջ, 3 ամսական վիճակում նա կորցրել էր հենց իր առաջնակին, բայց կարելի ասել, քանի որ նա երևի այսպես 19-ամյա աղջիկ կորցնել եւ 3 ամսյա, դրա համար էլ նրա համար այդ աղջիկը ավելի ծանր եւ ողբերգական դարձավ, քան առաջին կորուստը։ Այսինքն այդպես էլ ծնողական երջանկություն չհասցրեց վայելել, իսկ եթե հասցրեց միայն 19 տարի։ Ահա այսպիսին էր Վիպասանի կենսագրականից մի քանի տվյալներ։ Հարգելի բարեկամներ, մենք խոսենք նրա գրչի մասին ծրագրի հաջորդ հատվածում, իսկ մինչ այդ առաջարկում են երաժշտություն մնացեք մասը։ Սիրելի բարեկամներ, ես այս պահին ուզում եմ ջերմորեն ողջունել բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են YouTube-ի մեր տիրույթում, Fortuna Make TV, ովքեր մեզ դիտում են online մեր հարթակում, 3w.fortunatv.am. Եվ բնականաբար սիրով ջերմ ողջուններ ուղարկում ենք բոլոր այն հեռուստատեսողներին, ովքեր հեռուստաէկրանների մոտ են, լցրել են իրենց մեգավատ սուրճը ու արդեն բաց սենյակի ինտերակցիայով են այն վայելում, բարի առավոտ։ Եթե սիրում եք ֆրանսիական գրականությունը, նաև ուրեմն ձեզ շատ-շատ հայտնի է Փարիզի Աստվածամոր տաճարը վեպը։ Մենք խոսելու ենք ծրագրի այս հատվածում վերնշալի մասին։ Եվ այսպես, Վիկտոր Հյուգոյի առաջին պատմական վեպն է առաջին անգամ տպագրվել է 1831 թվականի մարտին, իսկ հայերեն թարգմանվել է 1953 թվականին եւ 2012 թվականներին եւս թարգմանված հրատարակվեց այն։ Վեպը գրելու աշխատանքներն սկսվել է 1828 թվականին եւ արդեն 31 թվականին տպագրվեց, ինչպես նշեցի։ Հնարավոր է նմանատիպ վեպ գրելու միտքը եղել է դեռ 1823 թվականից, երբ լույս է տեսել Վարտել Վալտեր Սկոտի Քվենտին Դորվանդ վեպը, որում պատկերված էր 15-րդ դարի Ֆրանսիան։ Այս վեպի վերաբերյալ երիտասարդ Հյուգոն ֆրանսիական մուզա ամսագրի Հուլիսյան համարում հետևյալ խոսքերն է պարզաբանել, թե փառաբանված անգլիացի գրողի վեպը, այլ նաև շարադրել է իր հայացքները պատմական վեպի վերաբերյալ։ Վեպը գրելիս Հյուգոն օգտագործել է հետևյալ աղբյուրները, հիմա նշենք, թե որ աղբյուրները՝ Փարիզ քաղաքի հնությունների ուսումնասիրումը և պատմությունը, Սովալ 1654 թվական և Փարիզի հնությունների վերանայումը, Ձյուբրել 1612 թվական, միջնադարյան ժամանակագրություններ, Պիեր Մատիե։ Էսմերալդայի և Կվազիմոդոյի սիրո մասին ամբողջ աշխարհը սկսեց տեղեկանալ, ծանոթանալ հենց Վիպասանի շնորհիվ։ 1812 թվականի նոյեմբերի 15-ին Հյուգոն պայմանագիր է կնքել հրատարակիչ Գոսլենի հետ, ըստ որին ապարտավորվում էր 1829 թվականի ապրիլի 15-ին ներկայացնել Փարիզի Աստվածամոր տաճարի ծրագիրը։ Առաջին սցենարում բացակայում էր Ֆեբ դե Շատոպերը վեպի կենտրոնական շղթայում Կլոդ Ֆրոլի և Կվազիմոդոյի զգացմունքները Էսմերալդային նկատմամբ, Էսմերալդային մեղադրում են միայն կախարդության մեջ և նրան սիրահարված բանաստեղծ Գրենգուրին հաջողվում է ժամանակավորապես հետաձգել ողբերգական ավարտը։ Էրնանի վեպի տպագրությունից որոշ ժամանակ անց Գոսլենը Հյուգոյից պահանջում է պայմանագրի կատարումը։ Այո, եւ կարելի է իրոք համարել, որ այդ պայմանագրի կատարումը այսպես կատարվեց, բայց ինչ գնով կատարվեց, որովհետեւ կարելի ասել դա նավսած էր, ինչպես կասեն մեր լորեցիները, նավսած երևի այսպես վիճակներում էր, որովհետեւ 1833 թվականի հուլիսի 5-ին կնքվեց նոր պայմանագիր, որով երկարաձգվում էր մինչև վեպի ավարտը, մինչև դեկտեմբերի 1-ը, բայց վեպի առաջին 2 տողերը այսպես գրվեցին հուլիսի 25-ին, եւ ընդամենը 2 օր անց սկսվեց հեղափոխական պորտկումը, ինչի պատճառով էլ նորից դա դադարեցվեց վեպի այսպես ստեղծագործական գործունեությունը, եւ Հյուգոն ստիպված էր լքել Ժան Գուժեն այսպես կոչված թաղամասը, որտեղ նա ապրում էր, որովհետեւ հայց այդ բոլոր այսպես քաղաքացիները իրենց այսպես միտինգները եւ կարելի ասել պատերազմները, ցույցերը բոլորը սկսում են հենց ավելի շատ կամ էպիկենտրոնում էին գտնվում, եւ նա ստիպված պետք է լքեր այդ տարածքը եւ գնալ մեկ ուրիշ տեղ, որն էլ այսպես նորից բերում էր այն նրան, որ նա չէր կարողանում հասնել եւս մեկ անգամ պետք է երկարաձգվեր պայմանագիրը, այս անգամ ասում են, որ Հյուգոն գնում է այսպես
գրախանութ, հա, կարելի ասել գրիչներ, պիտուկներ գնելու միտեղ եւ վերցնում է մեկ այսպես թանաքաման, մեկ հաստ բրդից այսպես սվիտեր, հա, եւ փակում բանտում։ Եւ փակում բանտում, այդ կարելի ասել այդ բանտը դա այն է, ինչը նա կոչում էր վեպի բանտ։ Նա սկսում է ստեղծագործել եւ նրա կինը Ադելը ասում են, որ շատ ժամանակ գրել է մի հետաքրքիր պատմվածք, թե ինչպես է Հյուգոն ստեղծագործում, եւ այդ ստեղծագործությունը շատ մեծ ճանաչում է բերում նաեւ նրա կնոջը, որովհետեւ նա հենց մեծ այսպես բանաստեղծի պոետի կյանքն էր նկարագրում եւ նրա ստեղծագործական վարակվել էր ամուսնու մեջ։ Այո, պարզապես ամուսնու մասին ինքնա կենսագրական գրելով նա ստանում է մեծ հրճակ, բայց այնուամենայնիվ վերջի վերջո այսպես երկար զրկանքներից հետո Հյուգոն կարողանում է ավարտել իր այսպես կոչված վեպը, ինչը նա պարզապես ամենասկզբում ցանկանում էր անվանել, ինչ է պարունակում մեկ շիշ թանաքամանը, քանի որ մեկ շիշ հենց թանաքաման էր օգտագործել այդ ամբողջ ընթացքում, ինչ նա գրում էր այդ վեպը, եւ 1831 թվականի մարտի 16-ին լույս է տեսնում արդեն գիրքը եւ արդեն իհարկե մենք դրա մասին հետո արդեն իմանում ենք, թարգմանվում է արդեն ինչպես իմ գործընկերուհին նշեց նաեւ հայերեն տարբերակով եւ մենք ճանոթանում ենք նաեւ ֆրանսիական դրամատուրգիային, իհարկե Հյուգոյի կատարմամբ։ Այո։ Եվ աշխարհահռչակ այս վեպն եւ հայերեն թարգմանությունը մնում է եւ հայ գրականության մեջ արդեն իր գործունեությունը ծավալում։ Մենք առաջարկում ենք այս պայն վարսահարդարում շանակելու ենք խոսել վեպի մասին, շանակելու ենք խոսել ֆրանսիական գրականության մասին, ճիշտ կենտրոնում պահելով նշանավոր վիպասան Վիկտոր Հյուգոյին։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիր արջևում է։ Ահա, այ այսպիսի հետաքրքիր ձերքի շարժումներով եւ վարսերին գեղեցիկ տես կարելի է հաղորդել յուրաքանչյուր առավոտ միացնելով Ֆորտունա Մարզային Վարսենյակի վարսահարդարում հատվածում դուք կարող եք տեղեկանալ գործընկերը ժպտում ես ուս խորի մարդ։ Այսպես պարզապես հետաքրքրում է արդյոք դուք վարսերը նույնպես այսպես օգտվում ես այս։ Մի քանի բան սովորել եմ եթե անգից։ Այո, շնորհակալություն։ Ես էլ եմ սովորել, ես թվում է նաեւ իմ վարսերից է զգացում, դա։ Այո, շնորհակալություն եմ հայտնում իմ մատներին, սկսի սանրված կապովելու համար։ Եվ շարունակենք գնանք առաջ, հարգելի հեռուստատեսողներ, իհարկե խոսում ենք ճանաչված, այսպես ճանաչում բերած մեծ վեպի մասին, որի մասին արդեն խոսեցինք, իսկ հիմա ավելի շատ կներկայացնենք նրա կերպարները, գործողանձենք, թե ովքեր էին եւ ինչ նախատիպեր ունեին։ Եթե նորեկ միացել, նշենք, որ խոսում ենք Վիկտոր Հյուգոյի Փարիզի Աստվածամոր տաճարը վեպից, բարեկամներ։ Այո։ Եվ հիմա նրա կերպարներից խոսենք։ Եվ առաջին կերպարը դա տաճարն էր, հարգելի բարեկամներ, իհարկե սա կատակով եմ ասում, եւ առաջին կերպարները Էսմերալդան, իսպանական գնչուհու կերպարներ, Կվազիմոդո, սիրում նրան։ Կարան է այնպես ասեցիր, կարծես թե ես այն ժամանակ եղել եմ, տեսել եմ, հիմա մինչև հիմա կյանքում եմ։ Եվ Կվազիմոդոն, Փարիզի Աստվածամոր տաճարի ժամկոչը, սպասավոր, խուլ, նա խլացել էր զանգերի ձայնից, որովհետև միշտ զանգերն էր զրնգացնում, եւ Կլոդ Ֆլո, տաճարի քահանա, գիտնական։ Այո, գիտնական։ Պիեր Գուրգանդ, պոետ, թատերագիր, փիլիսոփա, հետագայում նաև թափառաշրջիկ։ Ֆեփշե դե Շատեպես, Շատեպես ճիշտ եմ, չի՞ ասեմ։ Թագավորական հրաձիգների կապիտան եւ Ֆլյորե դե Լիս, Ֆեբի հարսնացուներ, նա եւ իհարկե նաեւ կան նախատիպ Կլոդ Ֆլորերի նախատիպներ, Վանահայր Էժգեն տաճարի առաջին փոխանորդը։ Այնպես որ, հարգելի բարեկամներ, սրանք հիմնական գործողանձինք են, իհարկե այնտեղ կային նաեւ այլ գործողանձինք, բայց բայց ասեն երկրորդական էին եւ բարեկամներ, ինչպես հեղինակներ ասում, կերպարները եւ պատմությունը հիմքը հենց իրականության մասին էր խոսում։ Վապում նշում եմ միայն մեկ պատմական իդարություն 1482 թվականի հունվարին դեսպանների ժամանումը Մարգարիտա Ֆլանցկայի եւ Դոֆինի ամուսնությունից հետո որոշ պատմական կերպարներ այստեղ եւս գործում են, իսկ մնացած մյուս կերպարները, ինչպես նշեցինք, հորինված են։ Ոչ մի երկրորդական կերպարի անուն, այդ թվում նաեւ Պիեր Գրենգուրը, Հյուգոյի կողմից մտածված չեն, բոլոր նրանք վերծված են հնագույն աղբյուրներից։ Իսկ ինչ են ասել նշանավոր մարդիկ Հյուգոյի ձեռագրից, Հյուգոյի գրչի եւ առհասարակ Փարիզի Աստվածամոր տաճարը վեպի մասին։ Վիկտոր Հյուգոն հին տաճարի կողքին կառուցած բանաստեղծական մի նոր տաճար, նույնպիսի պինդ ու ամուր հիմքով եւ նույնպիսի բարձր աշտարակներով, ասել են Միշլեն։ Այս վեպը իսկական իլիական է, նա արդեն դասական է դարձել։ Գյոթեն էր ասել
Վիպասանի մասին եւ այս աշխատության մասին եւ Հյուգոն վեպը գրել է նպատակ ունենալով Փարիզի գոթական տաճարը որպես գլխավոր հերոս ներկայացնել։ Այն ժամանակ տաճարը դեռևս գլխավոր հերոս չէր հանդիսանում։ Եվ կարծես թե ստեղծագործությունից հետո երբ աշխարհը սկսեց ծանոթանալ ու Ֆրանսիան սկսեց արդեն իր այլ աչքերով նայել եւ գրողին եւ ստեղծագործությանը, այն ավելի արժեքավոր դարձավ եւ ներկայացուցչական հենց այս երկրի, այս պետության համար, ու նա ֆրանսիական գրականության նշանավոր գոհարները դարձան։ Ես կասեի նույնիսկ մարգարիտները գոհարների կողքին։ Գոհարների կողքին թե մարգարիտները լինի։ Գոհարները, սուսանները, հարգելի բարեկամներ, եւ շարժվենք առաջ, տեսնենք ինչ առաջարկում է տեսանյութ։ Տեսանյութ մեր բացակայությանը կողմից։ Աննի, դու արդեն համարյա թե եթերում ես, հենց մենք այսպես վերջացնենք մեր խոսելը, դու կմտնես եթեր։ Ուզում ես ասես, եթե Անահիտն ասի, մտավ։ Ողջույն։ Որքան էլ որ հաջողված լինի ֆիլմը, մուլտֆիլմը, միևնույն է, գրքի համուհոտին չի հասնի, բայց թե շարունակում են հաջողված գրքերի հիման վրա նկարահանել ֆիլմեր եւ մուլտֆիլմեր։ Փոքրիկ իշխան գիրքն է լինելով սիրված, ունի իր էկրանացումները մուլտֆիլմերի տեսքով։ Դրանցից առաջինը 1974 թվականին նկարահանված բրիտանական եւ ամերիկյան համատեղ արտադրությամբ երաշտական մանկական ընտանեկան մուլտֆիլմն է։ Հաջորդը 1966 թվականին Խորհրդային Միության կողմից նկարահանված Փոքրիկ իշխան մուլտֆիլմն է։ 1993 թվականին նկարահանվեց Ռուսական Փոքրիկ իշխանը։ Մուլտֆիլմի կարևոր հղումն այն է, որ յուրաքանչյուր մեծահասակ իր հոգու խորքում պետք է փոքր ինչ երեխա մնա։ Այս ամենին հաջորդում է արդեն սերիալը մուլտֆիլմի տեսքով 2010-ից 2013 թվականներ Փոքրիկ իշխանը ֆրանս-գերմանական համատեղ արտադրությամբ։ Այս մուլտֆիլմում արդեն իսկ զգացվում է ժամանակի շունչը։ Փոքրիկ իշխանին սպասում են ոչ միայն անսովոր արկածներն ու հանդիպումները, այլ նաև տեխնիկաները եւ տեխնոլոգիաները, որոնք գտնվում են տարբեր մոնորակներում։ Իսկ ահա 2015 թվականին տեղի է ունենում միանգամայն նոր լիամետրաժ անիմացիոն մուլտֆիլմի պրեմիերա Փոքրիկ իշխանը։ Այս մուլտֆիլմը էապես տարբերվում է թե գրքից, թե իր նախորդ բոլոր մուլտֆիլմերից։ Ի տարբերություն նախորդների, որոնք նկարահանված էին հասարակ պարզ գծային պատկերների միջոցով, այստեղ Փոքրիկ իշխանը ներկայանում է միանգամայն նոր անիմացիոն լիամետրաժ մուլտֆիլմի տեսքով։ Այն տարբերվում է նաև իր բովանդակությամբ։ Ի տարբերություն նախորդների, որտեղ պատմվում էր հենց Փոքրիկ իշխանի պատմությունը, այս մուլտֆիլմում ոչ միայն պատմվում է Փոքրիկ իշխանը, այլ նաև այս հրաշք գրքի երեխաների կյանքում ունեցած ազդեցության մասին։ Жил-да-был маленький принц. Он жил на планете, которая была чуть побольше его самого. Մուլտֆիլմում ծերուկ ավիատրը ծանոթանում է իր նոր հարևանների մոր եւ աղջկա հետ։ Փոքրիկ աղջնակ, ում կյանքը գրված է յուրաքանչյուր ժամին համապատասխան, եւ այդ բոլորը նվիրված են միայն դասերին, ոչ մի խաղ եւ ոչ մի մանկական չհաճճություն։ Բայց ահա պապիկի պատմությունը փոքրիկ իշխանի մասին փոխում է միանգամայն աղջնակի կյանքը, նրան տեղափոխում ֆանտաստիկ եւ երևակայական աշխարհ։ Я и не надеялся, что кто-то захочет услышать мою историю. Ух ты! Маленький принц очень любил закаты. Մուլտֆիլմի հերոսների ձայնավորումն իրականացնող դերասաններից երեքը առաջադրված են եղել Օսկարի. Բենիսիո դել Տորոն, Մարիոն Կուտյերը եւ Ջեֆ Բրիջեսը, իսկ ահա երեքն էլ նոմինացված են եղել՝ Ալբերտ Բրուքս, Պոլ Ջամատի եւ Ջեյմս Ֆրանկո։ Հանրահայտ եւ սիրված Վարդը մուլտֆիլմի մեջ խոսում է Մարիոն Կուտյերի ձայնով։ Փոքրիկ իշխան մուլտֆիլմը դարձավ ոչ ամերիկյան արտադրության առաջին մուլտֆիլմը, որը մեծ ֆուրոր առաջացրեց Բրազիլիայում։ Երեք շաբաթ շարունակ մուլտֆիլմը գլխավորում էր առաջին հորիզոնականները բրազիլական հիթերում։ Իսկ 2015 թվականի հոկտեմբերի 8-ի դրությամբ արդեն իսկ հավաքել էր 2 միլիոնից ավել դիտում։ Եվ վերջում այս մուլտֆիլմը առաջին լիամետրաժ մուլտֆիլմն է, որը ներկայացնում է Անտուան դ Սան-Էքզուպերի փոքրիկ իշխանին։ Կհանդիպենք։
Մեր շատ սիրելի հեռուստատիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան։ Մենք ինձ մենք արդեն միացել ենք նորից բացենյակի դաղավորում, ես իմ գործընկերուհին իրար կողքի ենք նստած, բայց դա չի նշանակում, որ մեր ջուրը մի արվով է հուսում եւ ասում ենք բարելույս իհարկե մեր շատ սիրելի անկրկնելի Գայանեի բարելույս։ Բարի առավոտ Գայանան ջան, բարելույս։ Շատ լավ եմ։ Մենք ելենք լավ շնորհակալություն։ Ձեզ հետ հավաստիացնում եմ սիրելի հեռուստատիտողներ, որ շատ լավ դրամատրությունը նրանց հետ ապահոված է։ Այո։ Ինչից ենք խոսելու, բնականաբար շատ հեռուն չենք գնալու ֆրանսիական գրականությունից ու առհասարակ գրականությունից, խնդրեմ, եւ առհասարակ Հյուգոից։ Եվ առհասարակ կարծում եմ շատ շատերս ենք լսել, որ Հյուգոյի թշվառները ստեղծագործության մեջ 823 բառից բաղկացած մի նախադասություն կա։ Այո։ Ժամանակը չի հերիքի, որ ասենք, չէ՞ որ դե կարծում եմ ոչ։ Եվ մենք կխոսենք իհարկե Հյուգոյի թշվառները ստեղծագործությունից։ Նրա հիմնական գլխավոր հերոսը հանդիսանում է Գավրոշը, կարծում եմ շատ շատ էլ է ծանոթ, եւ այս անունը դարձել է ֆենոմեն եւ հատկանիշ ցույց տվող բառ աղքատության, աղքատության, սակայն բարության եւ ազատատենչության ֆենոմեն իհարկե։ Եվ ասեմ մի փոքր Գավրոշի կյանքի մասին, որ նա 16 Հյուգոյի թշվառների Գավրոշի Սպիտակում էլ կա Գավրոշան։ Չէ, կարծում եմ մի քիչ գեղարվեստական կողմը ապահովելու համար կխոսենք հենց Հյուգոյի Գավրոշից։ Նա 12-ամյա փոքրիկ տղա էր, որը ապրում էր հրապարակում գտնվող փոքրիկ այդ փղի որովայնում, որը պատրաստված էր փայտից, եւ նա իր հովանու ներքո էր, այսպես ասած, առնում փոքրիկ երեխաների, անպաշտպան անապաստան երեխաների, իր նման ընտանիքը թողած բալիկների եւ տան մեջ իր տան մեջ ապահովում էր, եւ դրանից հետո սակայն գալիս է նրա համար շատ վատ ժամանակաշրջան, արդեն հեղափոխության տարիներն են գալիս 1848 թվականի, երբ որ ժողովուրդը ապստամբել է իշխանության դեմ եւ հավասարություն էր պահանջում, իհարկե այդ թվականներին հավասարություն չկար, մինչեւ այո, ցավոք մինչեւ հիմա յերթակել երավիցի եղա։ Եվ այդ ընթացքում Գավրոշը նույնպես օգնում էր ապստամբներին եւ նրանց համար սպանված զինվորների փամփուշտներ ներբերում եւ մի փոքր հացի կտորներ, թեկուզ, մի փոքր լումա էր, այո, անպայմաններ տնում նրանց եւ ինչպես ասացի, փոքրերին օգնելու հարցում եւ անպայման նա միջոց գտնում էր ինչպես օգնել մարդկանց։ Սակայն միշտ երբ որ Գավրոշի շուրթերից լավ երգեր, բարի ուրախ երգեր հնչում, նրա երգը մնում է շուրթերի պաղած, քանի որ նրան նույնպես ցավոք սպանում են։ Կարծում եմ, որ շատ հետաքրքիր ստեղծագործություն է եւ գուցե ովքեր որ չեն կարդացել, կարելի է կարդան եւ ծանոթանան այս մեծ գործի եւ մեծ գրողի ստեղծագործության հետ։ Գավրոշի այս թշվառ եւ աղքատ կերպարները կարծես թե նախատիպն է, եւ 93-ը վեպում նույնպես այն ունենում է իր հետքը։ Դրանից հետո իհարկե Հյուգոն գրում է նաև տարբեր դրամաներ, ինչպես դուք նշեցիք, օրինակ Էռնանին, գրել է նաև վեպ, որը նույնպես Գավրոշի աղքատությունը նույնպես մարմնավորում է իր մեջ, մարդը որցի ծաղում է։ Կարծում եմ նույնպես այս ստեղծագործությունները հիշարժան են եւ պետք է որ բոլորս կարդանք, ներողություն, եւ կարելի է նշել նաեւ որ շատ մեծ նամակագրական եւ բարեկամական կապեր է ունեցել հայկական մտավորականության եւ գիտնականների հետ, եւ մի անգամ գրել է մոտավորապես նմանատիպ նախադասություն, որ ես ճիշտ է չեմ խոսում հայերեն եւ չգիտեմ այս լեզու, սակայն ես գում եմ այնտեղ արևելքը այդ լեզվի մեջ եւ նշույլներ եմ գտնում պատմությունից, եւ ինձ համար մեծ բարձանք պատիվ է թարգմանվել հայերեն, իհարկե նա իր կենդանության օրոք, նրա երկու ստեղծագործությունները, Թշվառները եւ Փարիզի Աստվածամոր Տաճարը թարգմանվել են հայերեն, եւ նա մեծ պատիվ էր համարում իր համար թարգմանվել հայերեն, եւ ոչ միայն մենք բնակրող ենք իհարկե Հյուգոյին ճանաչում, այլ նաեւ շատ ուրախությամբ կարող եմ ասել, որ նաեւ հայերեն, եւ վերջում ի հավելում այս ամենի կցանկանայի նշել նրա լավագույն նախադասություններից
մեկը եւ կարծում եմ թողնել առանց մեկնաբանության, ասում է, որ ոչ մի ժողովուրդ իրավունք չունի ձեռք բարձրացնելու մեկ այլ ժողովրդի վրա։ Երաշտական տեսահոլովակ։ Սիրելի հեռուստատեսողներ, եթե հենց նոր եք միացել, ասեմ, որ սա Ֆորտունա մարզային հեռուստաընկերության բացենյակ հաղորդումն է, եւ ես սիրով ողջունում եմ եւ մենք սիրով ողջունում ենք մեր բոլոր հեռուստատեսողներին ու բոլոր նրանց, ովքեր հիմա նախաճաշում են, ասում ենք բարի ախորժակ գործընկերս քաղցած, իսկ դա նշանակում է, որ ես պետք է արագ խոսեմ։ Ոչ թե արագ խոսես, այլ կարելի է ընդհանրապես խոսես, գնաս մի բան սարքես, բերես, նախ միստոր ածուտենք։ Արագ խոսես ավելի կսովածանա։ Այո, արգելի բարեկամներ, ինձ թվում է ժամանակին նաև սոված է եղել Հյուգոն, և մենք այդպես կտրուկ անցում ենք կատարում նաև Հյուգոյի ստեղծագործություններին և նրա ֆիլոսոփայական մտքերին, ինչ նա արտահայտել է իր ողջ ստեղծագործությունների ընթացքում։ Ինչ մարդ չէր կարող սոված լինի։ Թե դու այն կարծիքին էիր, որ պատերազմներ են եղել, Ֆրանսիա է եղել, այն ժամանակ սառը պատերազմ, մի խոսքով լիքը դերումացել հրաբողություն և վերջիվերջո իհարկե սոված լինել, անց կլինեն, ինչ մնացել է, որ մենք հիմա 21-րդ դարում սոված չմնայինք։ Եվ հարգելի հեռուստատեսողներ, այսպես գեղասա, կարելի ասել, անցում ենք կատարում, այո, գեղասա, գնում ենք եւ տեսնում ենք, թե ինչ փիլիսոփայական խորաթափանց մտքեր է արտահայտել մեծ ըմբանաստեղծ գրող հիպասան, դրամատուրգ, հետո Վիկտոր Հյուգո, ու պոետ։ Եմ այսպես բարեկամներ, ես անտարբեր եմ թշնամու դանակի հարվածների հանդեպ, սակայն ինձ համար չափազանց տանջալի է ընկերոջ քորոցի հարվածները։ Ես ասում եի, չէ՞, հարգելի բարեկամներ, սովը, լսեք, ծուլությունը մայրն է, նա ունի որդի գողությունը և դուստր սովը։ Ասացի, չեմ փաստորեն, բարի լինելը դժվար չէ, դժվար է լինել արդարացի։ Ինչ լինել? Բարի լինելը դժվար չէ, դժվար է լինել արդարացի։ Եվ ասել է, որ մարդկանց մոտ ուժի անբավարարություն գոյություն չունի, գոյություն ունի միայն կամքի անբավարարություն։ Սա այն է, որ որ ասում ենք, չէ՞, ասում ենք, դե չեղա բան, դե չէ կուզում չի լինում, որ ուզենք ոնց կլինի, չէ՞։ Ճիշտ է, իսկ եթե շատ ես ուզում, լինում է։ Դե թույլ է, ես այդ ժամանակ հա։ Մեր գործերը կարող են մեզ երկինք հասցնել եւ նաեւ նետել անդունդը, մենք մեր գործերի զավակներն ենք։ Այստեղ ինձ թվում է այս մի տողու մեջ ավելի շատ երևում է նրա ռոմանտիզմը, ասում է, որ մեծագույն խոսքը։ Ահա, ասենք, շատ ռոմանտիկ մարդ է։ Դե այո, հենց էս փաստը, հիմա հենց կփաստը մեծագույն խելքի արչև, ես խոնարհում եմ գլուխս, իսկ մեծագույն սիրո արչև ծնկի եմ գալիս։ Դա տեսար։ Վիկտոր Հյուգո։ Ամպրես Թաթուլ ջան, ամպրես։ Մարդու մասին ավելի հստակ կարելի է կարծիք կազմել ոչ թե նրա մտքերի, այլ երազանքների մասին դատելով։ Եվ ասում է, որ ժողովրդի մեծությունը չի չափվում նրա քանակով։ Դա ինձ թվում է, մենք արդեն փաստել ենք քաղաքապետարազմի ժամանակ, հարգելի բարեկամներ, ինչպես մարդու մեծությունը հասակով միակ չափման միավորը դա նրա մտային զարգացությունն է ու բարոյական մակարդակը, որը մեր հարևանները ճունեն։ Այո։ Հարևան լավ հարևան ունենալն է լավ բախտ է։ Ողջերը պայքարում են, իսկ ողջ են միայն նրանք, ովքեր հավատարիմ են բարձրագույն երազանքների։ Փաստորեն նա ոչ միայն ռոմանտիկ էր, այլ նաև երազկոտ եւ շատ ձգտող մարդ։ Նա իր ինքնահիտ։ Նա իման Թաթուլ։ Մարդու դեմքը միշտ արտահայտում է նրա ներքնաշխարը։ Ինչ անա։ Սա քո ներքնաշխարն է։ Ասել է դրամատուրգը եւ սխալ է մտածել, իբր միտքը զրկված է գունավորումներից, հարգելի բարեկամներ։ Երբեք նման դատողության չէի հանդիպել, շնորհակալություն, ինձ թվաց ես հոգեբանի մոտ եմ։ Ոչ մի արտաքին գեղեցկություն չի կարող ամբողջական լինել, Թաթուլ, եթե այն չի ապրում ներքին գեղեցկությամբ։ Ասում էր նաեւ, որ ներքնաշխարը տեսնես, տեսա՞ր։ Փոխեք ձեր կարծիքը, պահպանեք ձեր սկզբունքները եւ փոխեք տերևները, պահպանեք արմատները։ Ծիծաղը դա արև է, այն դուրս է գալիս ծմերը մարդու դեմքից։ Հա։ Քշում է ծմրան, էլի։ Եվ մարդը ունի 3 բնավորություն։ Հապա։ Տես դրանք 3-ից գոնե մեկը կոմոդ կա։ Առաջինն այն է, ինչ նրան վերագրում են։ Երկրորդը ինքը իրեն ինչ վերագրում է, եւ վերջապես երրորդն այն է, ինչ կա իրականում։ Չորրորդ կա։ Ինչ կա իրականը։ Այո, հարգելի բարեկամներ, ինչ կա իրականը։ Այնուամենայնիվ, հարգելի բարեկամներ, սիրով տեսնենք ինչ առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո նորից կլինենք բացենյակի տաղավարում։ Երաշխիքը առաջարկում է ռեժիսորը եւ սիրով կլինենք բացենյակի տաղավարում։ Իսկ միջոց ես պարզեմ, թե Թաթուլը ինչպես է սիրում, որ լավ չեմ ասի ինչ, հետո կասեմ։
Սիրելի հեռուստատողներ, բացենյակ շարունակում աշխատել եթերում, մենք էլ ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, մենք խոսում ենք ֆրանսիացի աշխարհահռչակ գրող, վիպասան, դրամատուրգ, բանաստեղծ Վիկտոր Հյուգոյի հայտնի մտքերի մասին և խնդրեմ հաջորդը ներկայացրու Թաթուլ ջան։ Այո, եւ Վիկտոր Հյուգոն ասում է, որ մահանալը ոչինչ է, սարսափելին չապրելն է։ Բախտը երբեք չի բացում մի դուռ նույն ժամանակ, չփակելով մեկ ուրիշը։ Շատ լավ է ասած։ Եվ այսպես սիրո մասին շատ հետաքրքիր փաստ է ասել Վիկտոր Հյուգոն, սիրո համար ամեն ինչ քիչ է, նա ունի երջանկություն, իսկ եթե ուզում ես դրախտ, ունի դրախտ, ուզում ես երկինք, ունի երկինք, ո սիրացյալներ, այն ամենը կա սիրո մեջ, ուղղակի պետք է կարողանալ այն գտնել։ Իրական սերը գերհագենալ չունի, լինելով ամբողջությամբ հոգևոր, այն չի կարող սարճել։ Պետք է կարողանալ հաճախ ենթարկվել կնոջը, որպեսզի հետագայում կարողանալ կառավարել նրան։ Շատ ճիշտ ասաց։ Ինչքան ուրախացար չէ։ Հիմա սիրում ես Յուգոյին։ Պաշտում ես։ Չէ, ճիշտ ասաց, ես աղջիկների եմ սիրում, բայց գրականության մեջ այո, սիրում։ Այո։ Եթե մարդ կարող է ասել ինչ է սերը, նշանակում է նա երբեք ինչ չի արել, չի սիրել։ Կյանքի ամենամեծ երջանկությունն է լինել վստահ, որ քեզ սիրում են։ Երջանիկ ես դանը հետ։ Այո։ Այսպես տեսեք ինչպես ենք իմանում, նա սիրված է թե ոչ։ Շատ վատ մարդ դուրս եկար Թաթուլ, շատ։ Սիրո առաջին նշանը տղամարդկանց մոտ Թաթուլ։ Իսկ քեզ սիրո առաջին նշանը տղամարդկանց մոտ ո՞րն է։ Մի կարդա։ Չեմ կարդում։ Լսում եմ։ Սիրո առաջին նշանը տղամարդկանց մոտ։ Սիրո առաջին նշանը տղամարդկանց մոտ։ Ահա։ Դա։ Դա փյուսին։ Դա մի դաշտում։ Սիրո առաջին նշանը տղամարդկանց մոտ դհանվստահությունն է, իսկ կանանց մոտ խիզախությունը։ Այո, Թաթուլ։ Դա երևի 1800-ական թվականներին է այդպես եղել, հիմա այդպես չկա։ Անցել են այդ դարաշրջանները։ Եվ դուք կյան, այո, ասա, այո, ասա։ Ինչ ասա, Թաթուլ ջան, դու դեռ քաղցած ես։ Շատ լավ։ Եվ ազնվականությունը հպարտանում է նրանով, որ կանայք ծերությունը վերահամարում են, այսպես վերագրում են դեպի վատ ազդեցություն, բայց եւ ազնվություն, եւ կյանքը նույն խապկանքի մեջ են, նրանք փորձում են պահպանել այդ խապկանքները։ Դե իհարկե միայն ով, իհարկե կանայք։ Այո, այո։ Դուք տեսնում եք աստղը երկու պատճառով, որովհետև այն փայլում է, որովհետև այն անհասանելի է, բայց ձեր կողքին ավելի նուրբ փայլ է եւ ավելի խորը խորհրդավորություն։ Դա ով է գինը։ Այո։ Հասկացար։ Ոնց չենք մինչև հիմա գլխի ընկել, հարգելի հեռուստադիտողներ ջան։ Ուզում ասեմ, փայլացրեք ձեր աստղերը, ինչտեղ ձեր կողքին փայլեն ձեր աստղերը, ինչպես իմ գործընկերուհին այստեղ փայլում, հարգելի բարեկամներ, իսկ մենք շարժվենք առաջ։ Բայց դեռ նախադասություն ունեմ ասել։ Այո, ասա, ասա։ Աշխարհում գոյություն չունի առավել ամենաանկարող, քան միտքը, որի ժամանակն եկել է։ Միտք ասացիր, հիմա էլ տեսնենք ինչ միտք ունի մեր ռեժիսորը եւ տեսնենք ինչ է առաջարկում հենց հիմա Ֆորտունայի բացենյակի եթերից։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք դարձյալ եթերում ենք ու ջերմ ողջույնները բոլոր նրանց, ովքեր այս պահին շտապում են աշխատանքի, թույլ տվեք ձեզ մաղթել հաճելի աշխատանքային օր ու բարձր ծրամադրություն եւ իհարկե ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են YouTube-ի մերտույթում Fortuna 1 TV կայքո էջով եւ իհարկե 3wfortunatv.am, սա էլ մեր պաշտոնական կայքեջն է, այստեղ կարող եք հաղորդումներին հետևել ճիշտ միացմամբ, ասել եթե online տարբերակով։ Եվ խոսում ենք այս պահին թշվառները հայտնի վեպից, մի քանի գլխավոր հիմնական ասույթներից, նաև մտքերից, որոնք առանձնացրել ենք հատուկ ձեզ համար։ Իհարկե շատ-շատ են, պարզապես մենք մի քանիսը, որոնք իրոք շատ գեղեցիկ են, եւ կարելի է այն մարդիկ, ովքեր ընթերցել են, եւս մեկ անգամ վերհիշեն այս տողերը, իսկ ովքեր չեն ընթերցել, այս գեղեցիկ տողերով միգուցե նրանց մոտ շարժենք այն հետաքրքրություն դեպի գիրքը։ Այո։ Դեպի հենց այդ, հատկապես այս վեպը։ Եվ Եվ առաջինը, այո, ստել բացարձակ, ստելը բացարձակ քչարիք է, քիչ ստել հնարավոր չէ, ով ստում է, ողջ է ստում։ Ստելը նույն ինքը Սատանայի դեմքն է, Սատանան երկու դեմք ունի՝ Սատանա եւ Սուտ։ Եվ քաղցրությունն ու խորությունը այդտեղ ամբողջովին կինը, այդտեղ է ամբողջ երկինքը, այսպես կնոջ մեջ խորացրել է ամեն ինչ։ Այո, դա խելացի մարդ է եղել Թաթուլ ջան։ Նրա ոգին դուրս էր եկել իր ուղուց պարկեշտությունն ուղիղ գծով, անդիմադրել նորեն առաջ է նետվել ու բախվել Աստծուն, շրվել էր։ Ահա թե ինչպես են մարդիկ ապուշանում, որովհետև առանց Աստծու են իրենց հաշիվն անում։
Ամեն մարդ աստծուն պաշտելու իր ձևն ունի։ Շատ գեղեցիկ է նկարագրել այս մի քանի բառով իր երևի երկրորդ կեսի գեղեցկությունը, ասելով՝ «Օ գարուն, դու նման ես, ում գրում է»։ Մենակություն, լռություն, գիշեր նա համակվում էր ինչ որ սառնությամբ։ Կանանց երեխաների ծառերի, թույլերի, չքավորների ու տգետների անցանքները, ամուսինների, հայրերի, տերերի, ուժեղների, հարուսների եւ գիտնականների անցանքն է։ Եղեցիկը նույնքան օգտակար է, որքան ինքը օգտակար է, գուցե եւ ավելի։ Մեծ վտանգի գեղեցկությունը այն է, որ դու բացակայտում ես անծանոթների եղբայրությունը։ Առաջին քայլը դատարկ բան է կարևորն ու դժվարը վերջին քայլն է։ Ամենավսեմ բանը հաճախ ամենից վատն է հասկացվում։ Եվ ամենքս էլ ով էլ որ լինենք, ունենք մեր տենչալիակները, եթե նրանք պակասում են, մեզ պակասում են եւ օթը, եւ մենք խեղդվում ենք ու այն ժամ մեռնում։ Սարսափելի է մեռնել սիրո պակասից, դա հոգու շնչառությունն է։ Ահա այսպիսի տողեր էին։ Սիրենք զմի միած։ Միանգամից այս բառերը եկան։ Այո, այսպիսի մտքեր, տողեր, արտահայտություններ կան հայտնի թշվառները վեպում։ Այո, մնում եմ ախտել միայն սեր ու երջանկություն եւ մոտ եղեք գրականությանը, որովհետեւ այն բոլոր ժամանակներում էլ ամենամեծ ժառանգությունն է բոլոր սերունդների համար։ Այո, իսկ մենք շնորհակալություն ենք հայտնում եւս մեկ անգամ առավոտը սկսելով մեզ հետ եւ օր անցկացնելով մեզ հետ։ Իհարկե, մենք էլ ձեզ մաղթում ենք հաճելի օր, հաճելի, այսպես արդեն կիսացերեկոներ, հարգելի բարեկամներ, գնացեք աշխատանքի, որովհետեւ առանց աշխատանքի ոչինչ չի լինի եւ մի մոռացեք ժպտալու մասին, հաճախ ժպտացեք եւ ինչպես արդեն հայտնի վեպասանի այսպես վերջին տողերում արդեն իմ գործընկերուն ասած, սիրո պակաս թող չլինի եւ սիրենք միմյանց։ Եվ թող չլինի հոգու շնչահեղձություն ասել է թե։ Կանդիպենք եթերում, լավ մնացեք, հիշեք ու հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հաջողություն։